Գնում ենք բիբլիական Արարատ, գնում ենք գագաթը բարձրանանք։ Մարդիկ ու մազգի մի քանի սերունդներ մեծացել են Արարատի գագաթը բարձրանալու բաղձալի երազանքով։ Մեր խմբին ընձեռվել է հնարավորություն և մենք գնում ենք, բոլորս վստահ ենք, ինչ էլ որ լինի գագաթ ենք հասնելու, միայն թե Աստված կամենա։ Յուրաքանչյուրս իր գաղտնի իղձերն ու երազանքներն է կապում ուղևորության հետ, բայց բոլորիս նպատակը նույն է, հասնել 5165 մետրին։ Մեր հերոսները 7 են, գուցե այս թիվը նույնպես պատահական չէ, քանի որ ոչինչ հենց այնպես չի լինի։ 7 հայեր, ովքեր մի քանի օր առաջ չէին էլ պատկերացնում, թե երբևէ կարող են ծանոթանալ, այսօր միասին գնում են դեպի փորձություն։ Արմեն Պետրոսյան, Հայաստանի Կասկադյորների ասոցիացիայի նախագահ։ Եթե խոսքը վտանգավոր արկածների մասին է, առաջարկեք Արմենին։ Իսկ եթե կա նաև հայրենասիրական գաղափար, հանուն որի արժե վտանգել կյանքը, ուրեմն Արմենը համաձայն է։ Արայիկ Արսենյան, Լիվիտասյոն կոսմետիկ պարագաներ արտադրող կազմակերպության հայաստանյան ներկայացուցիչ։ Մարդ, ում հետ կարող ես ցանկացած ճանապարհ գնալ, նա կլինի կողքիդ առաջին հերթին և ամենադժվար իրավիճակներում։ Անահիտ Հայրապետյան, ֆոտոլրագրող։ Նրան կարելի է ոգևորել միայն արժեք ունեցող գաղափարներով, իսկ եթե հաջող լուսանկարներ անելու հեռանկարել կա, ապա նա կթողնի ամեն ինչ և տեղում կլինի առաջինը։ Օմար Քանադջյան, գործարար, Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի։ Այն սահմանափակ ժամանակահատվածները, երբ լինում է Հայաստանում, փորձում է հնարավորինս լիարժեք անցկացնել։ Հենց այդպես էլ նա հայտնվեց մեր խմբում։ Օմարն առաջին հերթին իր սկզբունքներին ծառայող մարդ է, և երևի թե միակը, որ աչալրջորեն հետևում էր մանրունքներին։ Հակոբ Կարամֆիլյան, տաղանդավոր օպերատոր, ընկեր, իր գործի մեծ նվիրյալ, հումորի անսահմանափակ զգացողություն ունեցող։ Հակոբը իր ներկայությամբ կարող է հետաքրքիր դարձնել ցանկացած ուղևորություն։ Հայկ Հարությունյան, Ast Production ընկերության տնորեն, պրոդյուսեր և այս անհավատալի նախաձեռնության հեղինակ։ Հայկն ամեն օր ծնում է հանճարեղ ու առաջին հայացքից անիրական թվացող գաղափարներ։ Նա ոչ միայն անվերապահորեն հավատում է, որ դրանք իրականություն կդառնան, այլև կարողանում է համոզել մյուսներին։ Արդյունքում նա միշտ իրավացի է։ Արմինե Հարությունյան, ուղևորության կազմակերպիչ։ Նա գիտե ճանապարհորդությունների մասին ամեն ինչ և թե ինչպես պետք է այդ ամենը ներկայացնել բոլորին։ Սցենարի հեղինակ։ Մեր խմբի 7 անդամները միայն նրա խոսքին վստահելով էին որոշել մասնակից դառնալ այս խենթ գաղափարին։ Ֆերրո Սուրճ արտադրող ընկերություն։ Այն, որ Ֆերրոյի հետ մենք դեռ երկար ճանապարհ ունենք գնալու, հաստատ գիտենք։ Ֆերրոն մեզ հետ էր առաջին պահից մինչև հաղթանակ։ Նրանք հավատացին մեզ առանց երաշխիքների։ Ֆերրոն ներկայացնում է պրեմիում և պրեմիում գոլդ տեսականին։ Ֆերրո պրեմիում և պրեմիում գոլդ, ամենաթանկ սուրճը Հայաստանում։ Ամեն ինչ սկսվեց մեկ ամիս առաջ։ Պրոդյուսեր Հայկ Հարությունյանը ծնեց գաղափար, իսկ շարունակություն ստացավ պատահաբար։ Գտնվեցին հայրենասեր մարդիկ, իդեմս Ֆերրո ընկերության, ովքեր ի տարբերություն շատ-շատերի հավատացին մեր գաղափարի իրականացմանը և որոշեցին աջակցել նախաձեռնությանը։ Եվ իրար հետ ոչ մի կապ չունեցող մարդիկ շարժվեցին դեպի Թուրքիա։ Բայազետ հասանք Հայաստանից դուրս գալուց մեկ օր անց։ Այնտեղ մեզ սպասում էին վստահելի գործընկերներ։ Մենք էլ նրանց խոսքին էինք պարզապես հավատացել, հույս դնելով միայն ներքին զգացողության վրա։ Ներքին ձայնը չդավաճանեց, տանտերերին կարելի էր վստահել։ Հասանք հյուրանոց, հանեցինք իրերը մեքենայից և տեղավորեցինք սենյակներում։ Նախ անհրաժեշտ էր քննարկել, թե ինչպիսի պատրաստվածությամբ ենք ժամանել, ունենք արդյոք համարժեք հագուստներ, այլ անհրաժեշտ պարագաներ։ Մեզ հրավիրած կազմակերպության ղեկավարը անձամբ գործի անցավ, ստուգեց բոլորի իրերը հատ առ հատ և հասկացավ, որ 7 հոգուց միայն 2 առավել փորձառուներն են նախորոք մտածել այդ մասին, մնացածս գրեթե ոչինչ չունեինք։ Դա անակնկալ էր բոլորի համար։ Մենք գիտենք, թե հագուստները տրամադրվելու են տեղում, իսկ նրանք, որ մենք կժամանենք պատրաստված։ Պակասը ստիպված լրացրեցինք տեղում։ Քիչ անց ամեն ինչ պատրաստ է և փաթեթավորված հաջորդ օրվա ուղևորության համար։ Առավոտյան սկսեցինք պատրաստվել դեպի մեծ ուղևորության։ Դասավորեցինք առաջին անհրաժեշտ իրերը, ստացանք վերջին հանձնարարականները, ծանոթացանք մեր ուղեկցորդների Ջումայի ու Գյուզիդեի հետ և ճանապարհ ընկանք։
Այս ամենն այնքան անիրական էր, որ մենք դեռ չենք կարողանում լիովին գիտակցել, որ արդեն գնում ենք։ Անում ենք, ինչ ասում են, և ինչ անհրաժեշտ է, բայց որ կհասնենք Գագաթ, դեռ ոչ ոք չի հավատում։ Վերջին անհրաժեշտ պարագաները վերցրեցինք ճանապարհին։ Սնունդ, մի քանի պայուսակ հաց, իսկ Սարիլանջի քրդական գյուղերից մեկում մեզ տվեցին ջուր եռացնելու ամանը։1200 մետր բարձրություն, նշել է պետք, առաջին փորձությունը հաղթահարված է, կիսվում ենք առաջին տպավորություններով, քիչ անց, երբ թեյը խմելու մեր բուրըն ցանկությունը մի փոքր մարեց, մեր անձնական խոհարարը սկսեց երգել հայկի ամենասիրած երգը, որը լսում էր առաջին անգամ։ Արայիկն էր, փորձում էր հայկական ոգի հաղորդել երգին և անձամբ ոգևորում էր խոհարարին։ Քիչ անց ամպերը դղրդացին։ Եվ մենք հասկացանք, որ եղանակն այս անգամ միայն անձրևով չի բավարարվի։ Քարերի նման կարկուտ թափվեց երկնքից։ Եղանակն ամեն ժոպե փոխվում էր։ Տեղի բնակիչներն ասում էին, Արարատի տրամադրությունը ոչ ոք չի կարողանում կանխագուշակել։ Այդ պատճառով մենք նրան չենք վստահում։ Բայց մենք գիտենք, որ մեր Արարատը մեզ հետ է և անպայման կօգնի հասնել Գագաթին։
Հանկարծ մի ահաբեկող պայթում լսվեց։ Վրանի մեջ մենք չհասկացանք, թե ինչ կատարվեց։ Մի փոքր անց դրսից լսվող ձայներից հասկացանք, որ կայծակը հարվածել է մեր ճամբարի ուղիղ մեջտեղը և խմբի անդամներից մեկի դեմ դիմաց, երբ նա անձրևի տակ նստած անհոգ վայելում էր իր սեփական արտադրության սիգարը։ Կարկուտը վերջնականապես դադարեց մեկ ժամ անց։ Մեր խոհարարը սկսեց ընթրիքի համար քրդական խոհանոցի հայտնի ճաշատեսակներից պատրաստել։ Այդ հյութեղ գործընթացին անմասն չմնացինք նաև մենք։ 3200 մետրի վրա պատրաստված ընթրիքը շատ համեղ է, կամ էլ մենք ենք շատ քաղցած։ Ընթրիքից հետո բոլորս տեղավորվեցինք վրաներում։ Անհրաժեշտ էր հանգստանալ։ Մենք դեռ պետք է հասնեինք 4200 մետրին։ Քամին, կարկուտը, անձրևը նոր ուժով սկսեցին այնպես հարվածել, որ թվում է, թե վրաները հիմա կպատռվեն։ Իսկ ամպրոպը գոռում էր ուղիղ գլխավերևում։ Վրաներում անցկացրած առաջին գիշերը բոլորից համար էլ դժվար էր, ավելի ճիշտ անսովոր, իսկ մտքերն այն մասին, որ եղանակը կարող է գնալով վատանալ և առիթ դառնալ մեր նախաձեռնության տապալման, հանգիստ չէին տալիս։ Լույսը բացվեց, եղանակը հրաշալի է, արևն ուղղակի գլխավերևում է, իսկ գիշերվա երկարատև անձրևից հետո հողը մի տեսակ լեռնային թարմության բույրով է լցվել։ Մեր աղոթքները տեղ էին ասել։ Խմբի ընդհանուր տրամադրությունը ուղիղ համեմատական էր եղանակին։ Եթե անգամ ինչ-որ մեկը նախորդ օրվա դժվարություններից հուսալքված գիշերվա ընթացքում որոշել էր, որ առավոտյան ետ է վերադառնալու, ապա այդ հիանալի առավոտը յուրաքանչյուրին ստիպեց վստահ լինել, որ ինքը անպայման գագաթ կհասնի։ Այժմ մենք գտնվում ենք Արարատի վրա, 3200 մետր բարձրություն։ Այստեղ մենք գիշերել ենք անձրևի, քամու ու փոթորիկի մեջ, իսկ մինչ այդ հաղթահարել ենք 1000 մետր բարձրություն ոտքով, նույն անձրևի ու փոթորիկի միջով, բայց մենք ունենք նպատակ։ Մեր նպատակը իմ ետևում է Արարատի գագաթը, ու մենք դեռ կհասնենք նրան։ Երբ Արարատ բարձրանում են հայերը, հարց չի ծագում ինչու, որովհետև բոլորի համար գաղափարական նպատակը գրեթե նույն է։ Երբ բարձրանում են օտարերկրացիները, նպատակները բազմաբնույթ են։ Պատմությունից լսել եմ նույն տապանի մասին, նոյի մասին, որ կապված է Արարատի հետ։ Երևի թե այդքանը, ոչ ավել։ Գիտեմ այստեղ բնակված տարբեր մարդկանց մասին, դե իհարկե նոյի տապանին, և նաև գիտեմ այն խնդիրների մասին, որոնք առկա են այստեղ, որ հայերի համար դժվար է սարը բարձրանալ։ Անցած տարի մենք Կիլիմանջարո ունենք բարձրացել, ու ես հասկացա, որ Արարատն ավելի բարդ է, այստեղ ցուրտ է, խոնավ, ուստի վերելքը դժվար է։ Ինչ եք լսել պատմությունից։ Լսել եմ թուրքերի մասին, հայերի, իրաքի, որ սարը կարևոր է բոլորի համար, այդքանը։ Արարատը հիմնականում լանջային թեքություն է, ուստի սա այդքան էլ լեռնագնացություն չէ։ Ես եղել եմ մի քանի այլ սարերում ևս, գիտեմ։ Ինչու որոշեցիք Արարատը բարձրանալ։ Դա ընդհանուր խմբի որոշումն էր, ոչ իմը։ Պատմությունից ի՞նչ եք լսել։ Դե թուրքերի մասին, հայերի, որ Արարատը նախկինում Հայաստանում է եղել, և իհարկե աստվածաշնչյան պատմությունը։ Արարատն այսօր լեռնագնացության հայտնի կենտրոն է, որի գագաթը նվաճելու համար ամեն օր զբոսաշրջիկների տասնյակ խմբեր են բարձրանում լեռան վրա։ Նրանք գալիս են աշխարհի տարբեր ծայրերից։ Մեզ հետ միասին բարձրանում են գերմանացիներ, իսպանացիներ, լեհեր, անգլիացիներ և բազմաթիվ այլ ազգերի ներկայացուցիչներ։ Ամեն քայլից հետո կարող ես նոր խմբի հանդիպել։ Իհարկե նրանցից շատ քչերն են գագաթ հասնում, բայց երբ խոսքը բիբլիական լեռան մասին է, 4200 մետրի վրա լինելն մեծ ոգևորություն է։ Հայերի համար մինչև վերջերս Արարատ բարձրանալը բացարձակապես անհնար էր, այսօր էլ այդքան հեշտ չէ։ Եթե գաք Բայազետ, շատերը ձեզ կարող են առաջարկել Արարատի գագաթը բարձրանալ, բայց ասեմ, որ նման առաջարկի համաձայնվելը շատ վատ հետևանքների կարող է հանգեցնել։ Նախ ձեր ուղեկիցների անբարեխիղճ մոտեցման պատճառով կարող եք վտանգել ձեր կյանքը։ Հետո, պաշտոնական թույլտվություն հայերի համար ստանում են